Ինչ ա նշանակում Արցախի էջը փակում ենք։ Դու ո՞վ ես, որ Արցախի էջը փակես։ Կամ այն ինչ որ ինքը այսօր անում է, դա սահմանադրության կոպտագույն խախտում է։ Այսօր մեր գործող սահմանադրությամբ նախաբան կա, չէ՞։ Անկախության հռչակագիր։ Անկախության հռչակագրում գրած է. մենք ունենք զինանշան, որտեղ Արարատ լեռն է պատկերված։ Դու ո՞վ ես, արա, կարող ես ասես Արարատի հետ մենք ի՞նչ կապ ունենք։ Դու Ներոնն ես, ով ես։ Сам дневальный, сам дежурный։ Դրա համար մեր ժողովուրդը պետք է մի բան ապացուցի հունիսի 7-ին, որ մեր պետության տերը հայն է, հայ ժողովուրդն է, Հայաստանի քաղաքացին է։ Եթե մենք մեզ պահենք մեր երկիրը սիրողի նման, եւ մենք հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն Եռաբլուրի, հանուն Արցախի, հանուն մեր բարձր արժեքների, то հանուն մեր եկեղեցու, հանուն մեր նահատակների գնանք ճիշտ քվեարկություն անենք, չընտրելով այս չարիքի իշխանությանը։